իշխանությունը բացահայտ բռնաճնշումների է դիմում։ Ձեր կարծիքով ճարահատյալ է դա անում եւ արդյոք Փաշինյանը Այո, որպեսզի իր ինքը պաշտպանի։ Ես այսքան զրույցը ասում եմ, ես չեմ կասկածում, սա եթե դուրս է գալու, թե չէ, մինչև մի ժամ, երկու ժամը ես 100%-ով եւ միլիոն տոկոսով գիտեմ, որ ինձ են հետապնդելու, բայց արդարությունը մնում է արդարություն, մարդիկ անում են այն ինչ որ պետք է։ Այդ եղանակով նրան կհաջողվի 26-ին նորից ստանալ իրենց ձայնը։ Որոշ էթիկ զրտումներ ասենք, որ ոչ հայ կտան, բանում, դրանք կարող են տրեն, եւ այդ նույն կաշառները որ միլիոնի վերցնում է, էլ իրաց մեջ բաժանելով ընտրվելու, եթե մենք միասնական չլինենք։ Դրությունների ժամանակ դա լինելու բանը, այն ինչ են ասում, ուժայինը իրանք են, ուժայինը գործելու են։ Դրա համար այսօր հադրությունը իշքան հեծա, թե ոշում ամեն մի բան հիմնարկի տնօրեն, լրիվ հավաքարար ինակալիկն էլ իրակ դնում։ Վեր հավաքարար զաստավի տանել ասել 26 թվին պիտի ընտրես։ Լրիվ իրանք, օղակը լրիվ իրենք ալ իրանք։ Բռնաճնշումներով ոչ մի արդյունք չեն ասի։ Եթե իսկական հայը չպիտի իրան քվետա։ Իսկ ինչքան թուրք կա բանման թուրքացած հայեր հայկական ազգանուններով թուրքեր պետան իրան ձայն։ Ես որպես իսկական հայ չեմ տա։ Հետո ծեզանից հետո ինձ ձեր բակալի դու չեմ։ Չի ստանա քվեն։ Եթե ոչ թե չի ստանա, ինքը չի հասցնելու միջև ընտրությունները, միջև ընտրությունները կամ կխփեն, կամ կգողանան, կամ կհանեն։ Դժվար հարց է։ Ոչ մեկը հիմա երաշխավորած չի որ կարող է Նիկոլով տանցառնա, վարչապետ չի կարած։ Դժվար է։ Բռնաճնշումների դիմելով, բռնաճնշումների գնալով ձեր կարծիքով կստացվի։ Չէ, բռնաճնշումը, ով ինչ կարող ասի դու գնա մարդու ընտրել, ոչ մեկն էլ։ Այսքան տարիներ ինչքան կան ընտրություններ եղել, ես ոչ մեկին չեմ լսել։ Մենակ իմ ուղեղով։ Ում ուզեցել են որ անեն ընտրել։ Վախի մթնոլորտ ստեղծելով չեմ կարծում։